Ողջույն եւ այս շփոթ գրքին հերթորագրինն է։ Եվ անցած ամսվա հետաքրքիր իրադարձությունների մասին ցես կներկացնենք հենց մենք։ Դիանան եւ Կարլեն։ Բայց մինչ այդ խորհուրդ ենք տալիս բաժանորդագրվել Ալիքին նոր հետաքրքիր վիզիոնները առաջինը տեսնելու համար։ Իսկ հիմա սկսենք։ Սկսենք։ Հունիսի 28-ից 29-ի երկու օր հետաքրքիր մեդիակնարկումներ, դիտարկումներ, հարց ու պատասխաններ էին թվապատում մեդիակոնֆերանսի ժամանակ։ Թեման էլ թվային հեղինակություններ։ Այս տարվա կոնֆերանսի խորհրդանիշը ժամանակակից մարդու թվանշային դնդներ, նոր ինքնությունը, ազդեցությունը, հնարավորություններն ու սովորույթները, որոնք հատուկ են թվային աշխարհում եւ հատկապես Հայաստանում ապրող մարդուն։ Մեդիանախաձեռնությունների կենտրոնի տարեկան հայտնի կոնֆերանսում ԱՄՆ-ից, Բելգիայից, Շվեյցարիայից, Լեհաստանից, Ռուսաստանից, Վրաստանից, Մեծ Բրիտանիայից, Բելարուսից եւ Հայաստանից մասնագետները քննարկեցին, թե ինչպես է մեդիան կարծիք ձևավորում, ինչ ազդեցություն ունի օգտատերերի վրա, ինչու է ստեղծում համախոհների բանակներ ու ճամբարներ։ Հենց նոր ստեղ հարցում արեցին, թե ինչ տարբերակով եք սիրում ինֆորմացիան ստանալ ու գուշակեք, ինչը հաղթեց վլոգինգը։ Նու վիդեո տարբերակով ինֆորմացիայի փոխանցումը։ Դրսի հյուրերից բացի, իրենց թվային դնդից խոսեցին նաև տեղացի թվային հեղինակությունները։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, Սերգեյ Դանիելյանը, Սավել Մարտիրոսյանը, Լիլիթ Մուրադյանը։ Թվապատմանը ոգեշնչելու, ներգրավելու, միավորելու են եկել նաև ESM Media-ի թվային հեղինակությունները՝ Վեգան, Հայկը, Կոլյան եւ Միշելը։ Կասեք, ինչ եք դուք ներկայացնելու։ Մենք այսօր խոսելու ենք ու ներկայացնելու ենք 6 քայլ, թե ինչպես դառնալ վիդեոբլոգեր։ Կեսս կխոսի Ես կխոսեմ մեդիայի հին ձևից, անցումը նոր մեդիան, ես ու Հայկը կներկայացնենք ինչու ենք որոշել դառնալ վիդեոբլոգեր, ինչի կարելի է եւ արժի, որ բոլորը լինեն creator ու ինչ որ content տարածեն համացանցում, հետո արդեն իսկ ես ու Կոլյան ներկայացնելու ենք լսարանի հետ կապը ու խոսելու ենք նաեւ մոնետիզացիայից։ Մենք շատ կարճ մեր վլոգի դիտողների համար մի քայլ, որը պարտադիր պետքա հատուկ յութուբեր դառնալու համար։ Լինել անմիջական։ Ցենտրից թվասա։ Ունենալ անհատականություն։ Եվ լինել անմիջական։ Լինել եղավ, բայց լինել ամենալավը։ Լինել ամենալավը։ Այդ բնականաբար մի քիչ ուրիշ գերադրական աստիճանով, բայց հա։ Մեր Վեգան զրուցեց նաև Ռուսաստանի ժամանած բանախոս Անտոն Ուտկինի հետ, ով միջոցառման շրջանակներում ներկայացնում էր իր ամեն բան դժվարը ինտերակտիվ ֆիլմը, որտեղ հանդիսատեսն է որոշում ֆիլմի հերոսների ճակատագիրը։ Ինչպես ստացվեց ինտերակտիվ ֆիլմ անելու միտքը։ Նախասեմ, որ այս ֆիլմը մի քանի մասից է բաղկացած եւ պատմում է միավոր հիվանդ երիտասարդների մասին, բայց մենք չէին կարող պարզապես նկարել այդ երիտասարդներին, քանզի կարող էր խնդիրներ առաջանալ դպրոցում, համալսարանում, եւ մենք մտածեցինք, որ ավելի լավ կլինի նկարել դերասաններով, եւ պատմությունն էլ ավելի կլանող դարձնելու համար կարծեցինք ինտերակտիվ տարբերակն ավելի լավ կլինի։ Իսկ կարելի է օրինակ երեխաների համար կրթական հոլովակները նույնպես այդ տարբերակով նկարահանել, որովհետև հիմա շատերը ամբողջովին YouTube-ում են, եւ միգուցե այդ տարբերակը ավելի գրավիչ լինի։ Կարծում եմ շատ լավ տարբերակ կլինի, բայց նաեւ պետք է ուշադրություն դարձվի կրթական հոլովակի բովանդակությանը եւ թե ինչպես է այն մատուցվում։ Եթե հույսը փորձենք դնել միայն ինտերակտիվի բաղադրիչի վրա, ապա չեմ կարծում, որ լավ բան կստացվի։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ շնորհակալություն։ Վերջին օրագրից մինչ այսօր Ալիքում հրապարակվել է 4 հոլովակ։ Վիդեոդաս, որտեղ Շուշանը եւ Ֆրոնզը խոսում են անձնական բրենդի եւ դրա ստեղծման մասին, Ալփի եւ Դավիթի վլոգը Վանաձորից, Ադամի զրույցը Pixart ընկերության միջազգային կոնտենտի մարքեթինգի ղեկավար Մադլեն Մինասյանի հետ, եւ կարճ հոլովակ, որտեղ ESM Media վլոգերների դպրոցի երկրորդ տարվա մասնակիցները առաջին անգամ հանդիպում են մեդիա նախաձեռնությունների կենտրոնում եւ կիսվում սպասելիքներով։ Իսկ մեր 5 վլոգերները հուլիսի 7-ին մեկնել են ԱՄՆ մասնակցելով Bitcoin YouTube-յան կոնֆերանսին, եւ մեզ ուղարկել են GG տեսանյութ։ Մենք 5 հոգով։ Հիմա Bitcoin ու մենք եկել ենք գրած բանանք։ Ու արդեն տպավորված ենք ճանաչելը ոչ մի չի սկսվել։ Մեր հաջորդ օրագիրը լինելու է հենց ԱՄՆ-ից, որում հնդյակ պատմի, թե ինչ են տեսել, սովորել ու հիշել իր ճամփորդությունից։ Կարծում եմ սա եւս մեկ հիանալի առիթ է մեր ալիքին բաժանորդագրվելու համար, որպեսզի բաց չթողնենք հենց այդ տեսանյութը։ Իսկ այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Հաջողություն։